Այսօր Գորիս Ստեփանակերտ ճանապարհի շրջափակման 13-րդ օրն է, առավոտյան Կարմիր խաչի միջազգային կոմիտեն իր մեքենաներով Ստեփանակերտից Երևան է տեղափոխել անհետաձգելի բուժօգնության կարիք ունեցող 4 ամսական մի երեխայի։ Օրվա երկրորդ կեսին ադրբեջանական աղբյուրները հաղորդել են, որ ճանապարհի արգելափակված հատվածում տեղակայված ռուսաստանցի զինվորականներն ապամոնտաժել են իրենց պատկանող վրաններն ու կոնտեյներները։ Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևն այսօր կայացած հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների եռակողմ հայտարարությունների գործնական կյանքի կոչմանը վերաբերող մի շարք հարցեր, մասնավորաբար ադրբեջանա-հայկական սահմանին անվտանգության ապահովման խնդիրները նշված է Կրեմլի մամուլի ծառայության տարածած հաղորդագրության մեջ։ Նույն հաղորդագրության համաձայն հեռախոսազրույցի ընթացքում Պուտինն իր ադրբեջանցի պաշտոնակցին շնորհավորել է ծննդյան օրվա արդիվ, Ալիևն այսօր նշում է ծննդյան 61-ամյակը։ Ադրբեջանի նախագահը կրկին տարածքային պահանջներ է ներկայացնում Հայաստանի, Սյունիքը ներկայացնելով որպես Հարևմտյան Ադրբեջան, իսկ Երևանը որպես ադրբեջանական քաղաք։ Նոր ձևավորված Ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը 1918 թվականին կայացրած առաջին որոշումներից մեկով մեր պատմական քաղաքներից մեկը Երևանը նվիրեց Հայաստանին։ Դա աններելի քայլ էր, դավաճանություններ և հանցագործություն, հայտարարել է Ալիևը հայաստանյան ծագում ունեցող ադրբեջանցի մտավորականների հետ հանդիպման ժամանակ։ Նկատենք, որ Հայաստանի առաջին հանրապետության ստեղծման, ինչպես նաև դրան նախորդող շրջանում Երևանը երբեք չի եղել ադրբեջանական կամ թուրքական ուժերի վերահսկողության տակ, ուստի չէր կարող նրանց կողմից կայացված կամայական որևէ որոշմամբ փոխանցվել հայերին։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը Ռիանովստի գործակալությանը տված հարցազրույցում այսօր հույս է հայտնել, որ Երևանի և Բաքվի հարաբերությունները կկարգավորվեն փուլ առ փուլ։ Ակնկալում ենք, որ փուլային առաջընթաց կլինի այնպիսի հարցերում, ինչպիսին են տարածաշրջանում տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակումը, սահմանների դելիմիտացիան, մարդասիրական հարցերի լուծումը, նշել է ռուսաստանցի դիվանագետը։ Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ժոսեփ Բորելը կառուցողական է բնութագրել Ադրբեջանի արտգործնախարար Ceyhun Bayramovի հետ այսօր ունեցած հեռախոսազրույցը։ Քննարկել են Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի և մարդասիրական մուտքի անհրաժեշտությունն, ինչպես նաև կայունության պահպանման և Եվրամիության տարածաշրջանում ներկայության կարևորությունը, հաշվի առնելով հատկապես Հայաստանում Եվրամիության առաքելության գործունեության ավարտը, Twitter-ում գրել է Բորելը։ Ֆրանսիական մշակույթի շուրջ 200 հականավոր գործիչներ հանդես են եկել բաց նամակով, պահանջելով Ադրբեջանի իշխանություններից ապաշրջափակել Հայաստանը Լեռնային Ղարաբաղին կապող Լաչինի ճանապարհը։ Ֆրանսիական ամենահեղինակավոր պարբերականներից մեկի Ֆիգարոյի էջերում հրապարակված նամակի տակ ստորագրել են աշխարհահռչակ դերասաններ Ժան Ռենոն, Կարոլ Բուկեն, Պիեր Ռիշարը, կինոռեժիսորներ Կլոդ Լելուշը, Կոստա Գավրասը, Ռոբեր Գեդիգյանը, Ֆրանսիացի ամենահայտնի արևելագետներից մեկը, հայագետ, ասիական գիտակ ընկերության ղեկավար Ժան Պիեր Մահեն։ Այսօր կեսօրին Փարիզի կենտրոնում բախումներ են սկիզբ առել Ֆրանսիայի մայրաքաղաքում բնակվող քրդերի և ոստիկանության աշխատակիցների միջև։ Ֆրանսիական աղբյուրների փոխանցմամբ ոստիկանությունը քրդական բանվորական կուսակցության դրոշներով և Աբդուլլա Օջալանի նկարներով փողոց դուրս եկած քրդերին ցրելու համար արցունքաբեր գազ է կիրառել։ Իրադրությունը Փարիզում սրվել է քրդական մշակութային կենտրոնի վրա նախօրեին կատարված հարձակումից հետո, դրա հետևանքով զոհվել էին Փարիզի քրդական համայնքի մի շարք ակտիվ անդամներ, այդ թվում Ֆրանսիայի քուրդ կանանց շարժման առաջնորդ Էմինե Կարան։ Սպանության մեջ կասկածվող 69-ամյա տղամարդը ձերբակալվել էր հանցագործության վայրում։ Ֆրանս պրեսի տեղեկություններով առաջին հարցաքննության ժամանակ հարձակման հեղինակը խոստովանել էր, որ այդ քայլին է դիմել ռասիստական մղումներից դրդված։